2017 թվականի տարեվերջին սպառողական շուկայում արձանագրված գնաճին հունվարի 1-ից այլևս գումարվել է գնաճի նոր ալիք, գիտեք նաև, որ ԵԱՏՄ անդամակցությամբ սպասվում է, որ շուրջ 800 ապրանքատեսակների դրույքաչափերի փոփոխությամբ ևս թանկացումներ են լինելու, գազը, դիզվառելիքը, բենզինը, սեղմված գազը ևս թանկացել է։ Ինձ հետաքրքիր է այս ամբողջ թանկացումների հետ կապված ձեր գնահատականը, մասնավորապես հնարավոր է, որ սա մուլտիպլիկատիվ էֆեկտով հանգեցնի նաև այլ թանկացումների։ Տրամաբանությունը ենթադրում է, որ իսկապես հնարավոր է, բայց ուզում եմ շատ ավելի խորը գանք խնդիրներին եւ ուղղակի խնդրեմ փաստենք որպես արկա խնդրեմ։ Խնդիրը կանում է նրանում, որ մենք տնտեսության մեջ տնտեսական էֆեկտները ստանալուց երբեք չենք առաջնորդվում սոցիալական ազդեցություններով, հա, եւ ըստ էության տեսեք, համել ձեր հարցը սոցիալական ազդեցություններն են ուղղակի վերաբերում։ Ու թվաց ինչով էր պայմանավորված, որ քաղաքացու կյանքում կառավարության կողմից ներկայացված 7% տնտեսական աճը չի բերել որակական փոփոխությունների, որովհետև այն ապրանքները, որոնք որ սպառում է քաղաքացին, ենթարկվել են գնաճի եւ նվազագույն զամբյուղի ապրանքներ եւ նաեւ զամբյուղից դուրս են ապրանքները, որոնք ամեն օր են օգտագործում գրեթե եւ չի փոխվել դրան զուգահեռ աշխատավարձերը, չի փոխվել դրան զուգահեռ նվազագույն կենսաթոշակը, նվազագույն աշխատավարձը եւ այլն։ Եվ դերևս սա է պատճառը, որ ոչ միայն 7%-անոց աճը ի բարօրություն, այսպես ասած, քաղաքացու չծառայեց, այլ նաև նա տեսավ, որ 20% իր կյանքը թանկացավ, այն ապրանքները, որ ինքն էր սպառում, այն դեպքում, երբ որ եկամուտները չավելացան։ Դերևս սա է պատճառը, որ այն ապրանքները, որ շուկայում գնային փոփոխության են ենթարկվում, իսկապես ստրես են հանդիսանում հասարակության համար եւ իսկապես շատ վատ սոցիալական ազդեցություն են ունենում։ Եվ առաջին ծիծեռնակները, այսպես ասած, սպասել չտվեցին, հա, 18-ի եւ դիզվառելիքը եւ նաև գազը, ինչու՞ չէ որոշ տեսակ սիգարետներ արդեն շուկայում ենթարկվեցին գնային փոփոխությունների։ Որքանով սրանք կարող են ունենալ ազդեցություն, եթե մենք թեորիան դիտարկենք։ Բնականաբար տարբեր ուղղություններում այս տեսակ ապրանքները ինքնարժեքի մեջ ունեն որոշակի տեղ։ Բայց նաև բիզնեսը պետք է հասկանա, որ պայմանական, հա, եթե բենզինը թանկացել է 5%-ով կամ 10%-ով, այս չի նշանակում, որ ինչ որ ապրանք, որը վաճառվում է, պետք է բենզինի պատճառով 10%-ով թանկանա։ Ինչու, որովհետև բենզինը ինքնարժեքում միայն բենզինը չի։ Այսինքն բենզինը ինքը ինքնարժեքում զբաղեցնում էր 3% կամ 5%, եւ այս 5%-ը իր հերթին, երբ որ փոխվում է 10%-ով, սա 0.5%-ի թանկացման կարող է տանել, սա զուտ էֆեկտների տեսանկյունից թեորիա եթե դիտարկենք։ Ցավոք սրտի մեր իրականությունը մի փոքր այլ է, մենք վերավաճառք ենք իրականացնում։ Ինչը ասել թե վերավաճառք, այսինքն եթե իմ համար սա թանկացել է 20 դրամով, ես իրան թանկացնում եմ ավելի շատ։ Բերեմ տիպիկ օրինակ, գազալցականների ամենավառ ապացույցը, գազը թանկացել է 16.7 դրամով, գազալցականներում 20-30 առանձին դեպքերում որպես 35 դրամով գազը թանկացել։ Սա ինչի մասին է խոսում, որ հերթական անգամ ինքը թանկ ձեռք է բերում, շատ ավելի թանկ է վերավաճառում։ Այն դեպքում, որ հնարավորություն կար չվաճառելու։ Եվ ըստ էության քայլեր չեն ձեռնարկվում այս ամենը զսպելու համար։ Որ ապրանքատեսակներն են եւ որ ծառայություններն են, որոնք սրանցով կարող են թանկանալ, հիմնականում իսկապես շատերին անհանգստացնում է հենց տաքսի ծառայությունների եւ հանրային տրանսպորտի խնդիրը։ Չեմ կարծում, որ փոփոխության կենթարկվի մեկնաբանեմ ինչու։ Ըստ էության, եթե հիշում եք, տաքսով վարորդները երկար ժամանակ քննարկում էին 600 դրամի մինիմալ լինելու բավարար կամ անբավարար լինելը, բայց տեսանք, որ տարիների ընթացքում մի բան էլ նվազեցում ունեցավ որոշ օպերատորների մուտքով Հայաստան առանց անունների մի քանիսի դեպ կենտրոնացված ծառայությունների մատուցումը բերեց նաև արժեքի նվազեցման, ինչու որովհետև դրա հնարավորությունը ավելի էժան մատուցելու կար։ Չեմ կարծում, որ բոլոր վարորդները միաժամանակ գնան թանկացման, իսկ եթե մի մասը գնան, մի մասը չմնան, կամա թե ակամա բոլորը հետ են գալու 5 գներին, այսինքն դեռևս փորձը ցույց է տալիս եւ հաշվարկներ են ցույց տալիս, նաև շուկայի աշխատուժի ծառ, հա, եկամուտներ ձեռբերելու տեսանկյունից, որ այսօր թերևս տաքսիով հնարավոր է տուն պահել եւ ավելին ասեմ, այս թանկացումը չի բխելու նաև բիզնեսի շահերից եւ բիզնեսը հետ է կանգնելու իր որոշումից։ Մեկնաբանեմ թերևս սա նույնպես, որովհետեւ մինիմալ 500 դրամով, մինիմալ 600 դրամով ուղևորափոխադրում իրականացնելու պարագայում, եթե մենք այս մինիմալը փոխենք, մենք ուղևորափոխադրումների քանակի անկում ենք ունենալու։
բիզնեսը շատ արագ հասկանալու է, որ հասարակությունը չի կարողանում այս գինը վճարել, այլ ընտրանքային տրանսպորտային միջոցներում, սեփական մեքենա կամ չգիտեմ, հա, քաղաքային տրանսպորտ, մետրո, եւ բնականաբար գները բերելու են նրան, որ քաղաքացին կարողանա վճարի, բայց տաքսին թերևս ամենաշատն էր, որ կարող էր գնային փոփոխության ենթարկվել սեղմած գազի պայմաններում։ Երկրորդ ոլորտին, որ կարող էր գնային փոփոխություն լինել, դա քաղաքային տրանսպորտն էր։ Քաղաքային տրանսպորտի ոլորտում մինչև ամբողջական փաթեթ չներդրվի, չեմ կարծում գնային փոփոխություն լինի, բայց այն որ առնվազն ինչ որ փոփոխություններ այս ոլորտում կսպասվեն 18 թվականին, սա եւս փաստ է, հա, չեմ կարող գնի հետ կապված բան ասել, կավելանա, թե կպակասի, չի բացառվում ինչ որ կախված թե ինչ համակարգ կներդնենք եւ ինչ չափորոշիչներ կսահմանենք, աշխատանքային խումբ կա ձևավորված, որն այս ուղղությամբ աշխատանքներ է կատարվում, չի բացառվում մարդկանց համար, որոշ մարդկանց համար գին նվազի, որոշ մարդկանց համար ավելանա, այսինքն կախված թե ժամի կամ կանգառի սիստեմով կգնահատենք, բնականաբար պայմանական, հա, երկու կանգար գնացող այլևս հնարավոր է 100 վճարի 70 դրամ, բայց դրան հակառակ 15 կանգար գնացողը արդեն վճարի, ասենք ոչ թե 100, այլ 150 կամ 200, չգիտեմ, գներ չկան, դեռևս հաշվարկ չկա, ես ինչ ասում, պայմանական թվեր եմ ասում, բայց ինչևէ կարծում եմ, որ ամենայն դեպս մայրաքաղաքում եւ քաղաքի ներսում, դա կլինի մայրաքաղաք, թե այլ քաղաքներ, քաղաքային տրանսպորտի գին չի փոխվի։ Որոշակի գնային փոփոխություններ միջմարզային միջքաղաքային տրանսպորտի, հա, միջմարզային տրանսպորտը հնարավոր է որոշակի գնային փոփոխությունների ենթարկվի, կենթարկվի թե ոչ, ցույց կտա ժամանակը։ Մեր երկրում հարկափորձը ցույց է տալիս, որ հենց այս ուղղությամբ ենք ունենում գնային փոփոխություններ։ Պայմանական օրինակ Մեղրիից Երևան կամ Գյումրիից Երևան կամ Գյումրիից Մեղրի գինը հնարավոր է փոխվի։ Բայց քաղաքի ներսում կարծում եմ գնային փոփոխություններ չեն ունենա։ Իսկ օրինակ հացի սրա արդյունքում հնարավոր է որ թանկանա։ Նկատի ունեմ գազի թանկացման արդյունքում։ Տեսեք, տեսականորեն այո հնարավոր է։ Տեսականորեն հնարավոր է, բայց ելի եմ կրկնում, եթե մենք հաշվարկները տանում ենք ինքնարժեքի վրա գազի տոկոսային իմաստով թանկացումը, ասենք հացի մեջ, հացը բաղկացած է ալուից, աշխատուժից, նոր էլեկտրաէներգիայի ծախս, համարտիզացիաներ եւ այլն, վերջում նաեւ էլեկտրաէներգիայի ծախս։ Տեսակարար քշռով ամենամեծը դա բնականաբար առնվազն վառելիքը չէ, կամ հիմա հատկապես վերջի ժամանակահատվածում շատ են այն հացի փռերը, որոնք աշխատում են էլեկտրական վառարաններով եւ ոչ թե գազով աշխատող վառարաններով։ Եվ քանի որ էլեկտրաէներգիայի գինը դեռևս փոփոխություն չունենք միջ մրցակցային վիճակում, դեռևս հանգիստ կարող ենք չունենալ, բայց ելի եմ կրկնում, չի բացառվում ունենանք եւ պետք է քայլեր ձեռնարկի պետությունը ցույց տա, որ սոցիալական խնդիր ուզում է լուծի, որովհետեւ որ պետությունը, այսպես ասած, ահա ազդանշաններ չի տալիս, որ իրեն դուր չի գալիս թանկացում։ Ուղղություններ կան, որտեղ դուր չի գալիս։ Սա լավ չէ։ Տեսեք, մենք կարող ենք զուտ, եթե մենակ առաջնորդենք ԱՎԾ-ի տվյալներով, հա, առնվազն այլ բան չունենք, որոշ դեպքերում իհարկե անհամապատասխանություններ ունենք, ակնհայտ այլ բան ենք տեսնում, այսինքն մսի շուկայում մենք տեսնում ենք թանկացումը շատ ավելի շատ է, քան տվել է ԱՎԾ-ն, տեսնում ենք կարագի շուկայում շատ ավելի շատ, քան տվել է ազգային վիճակագրական ծառայությունը, բայց ինչևէ, եթե առաջնորդենք բացառապես ԱՎԾ-ի տվյալներով, ապա 0.8% գնաճը միջին, դա 500 ապրանք է, որտեղ բազմաթիվ ապրանքներ կա, որը ուղղակի քաղաքացին ձեռք չի բերում։ Իսկ այն ապրանքները, որ ձեռք է բերում, իրականում թանկացել են շատ ավելի շատ։ Եվ ըստ էության 0.8% գնաճը այսօրվա պայմաններում շատ ավելի բացասաբար է ազդում, քան եթե օրինակ 3-4% գնաճ ունենայինք 7% տնտեսական աճ։ Կարելի է ունենալ 4% գնաճ, 7% տնտեսական աճ եւ այս պարագայում քաղաքացու կյանքը լավացված լիներ եւ կարող ենք ունենալ այս 0.8-ը, որը քաղաքացու կյանքը վատացրել է։ Այսինքն պետությունը պետք է կարողանա հասկացնել բիզնեսին, որ ոլորտներում է, որ ինքը սոցիալական խնդիր ունի լուծել։ Որովհետև եմ կրկնում, այս տնտեսական ցուցանիշները բացառապես արտագաղթ նպաստող ցուցանիշներ են։ Չեմ ուզում տերմինների մեջ խորանալ, բայց տնտեսագետներից կհասկանան 6% վերաֆինանսավորման պարագայում 0.8% գնաճ, մեռած տնտեսություն։ Այդ մի փոքր գնաճ է 4%, 3-4%-անի գնաճ է, թուլացնում է, հա, եւ բիզնեսին զարգանալու հնարավորություն է տալի, այդ մեռած վիճակից դուրս գալու հնարավորություն է տալիս։ Բայց ելի եմ ասում, այն ապրանքը, որը քաղաքացին պետք է առներ, այս ապրանքների մեջ 0.6% հաց, երկրորդ տեղով գալիս եկող ապրանքն արդեն 8.5%, առանձին դեպքում 28.5%, 32%, իսկ
կարակը, որը զամբյուղից դուրս է խոզի միսը 40%։ Իրականում ավելի մեծ են թվեր, եմ կրկնում։ Ես հիմա ձեզ թվարկեցի պաշտոնական վիճակագրությունը, այսինքն այն ապրանքները, որոնք որ մենք ձեռք ենք բերում ամեն օր, այս ապրանքները 20%-ով է թանկացել, ոչ թե 4.5։ Այսինքն ապրանքներ կար, որոնք որ թանկանար, մեր կյանքի վրա վատ չէր ազդելու, բայց թույլ էր տալու, այսպես ասած, հա տնտեսությունը զարգանար։ Ապրանքներ կա, որոնք որ թանկանում են, մեր կյանքը ուղիղ են վատացնում։ Ինձ հիմա հետաքրքրում է պարոն Պիպյան, ինչու կենտրոնական բանկը եւ նաեւ կառավարությունը այս գնաճը զսպելու որևէ մեխանիզմ, որևէ գործիք չի կիրառում, որովհետեւ հասկանալի է, որ այս տեմպը առավել եւս այդ դրույքաչափերով պայմանավորված է, որ եթե 800 ապրանքատեսակել առաջիկայում թանկանալու է, շատ բացասական էֆեկտ է ունենալու հասարակության կեսամակարդակի, բնակչության սոցիալ-տնտեսական պայմանների վրա։ Տեսեք, ձեր հարցադրումը ինքնին իր մեջ պարունակում էր թեզ, որ կառավարությունը եւ կենտրոնական բանկը ոչինչ չի անում։ Կիսում եմ այդ թեզը։ Թեզից ավելին չեմ կարող ասել, այդ հարցին պետքա պատասխանի կառավարությունը եւ կենտրոնական բանկը։ Որովհետեւ եմ կրկնում, ես տեսել եմ մեկ բան, գործադիր իշխանությունը գնաճի հետ կապված որևէ անգամ չի ասել կհասկանանք, ավելին որոշ ոլորտներում ասել են լավ բան է գնաճ։ Ընդ որում գյուղ ոլորտում երբ որ ասում ես լավ բան է գնաճը առանց հասկանալու ինչ ես ասում, ես չեմ գնար։ Մենք ունենք արդեն պետական պաշտոնյաներ, որոնց ասածները մեկնաբանել առնվազն ճիշտ չէ, որովհետև իրենք այնքան անադեկվատ են, որ իրենք մեկնաբանության կարիք չունեն։ Նման թանկացումները կարծեք թե մեր հասարակությանը պետք է ստիպեր, որ այսպես հասարակական ընդվզման, բողոքի ալիք բարձրացնեին, ինչը մենք ներկայությամբ թերևս չենք տեսնում։ Ձեր կարծիքով ինչն է պատճառը նաև, որ մեր բնակչությունը, քաղաքացիները, սպառողները դուրս չեն գալիս փողոց նաև իրենց իրավունքների պաշտպանության համար, այս գնաճը զսպելու համար։ Մենք ունենք օրինակ Էլեկտրիկ Երևանի փորձը, երբ այն ժամանակ փորձեցին էլեկտրաէներգիայի սակագինը թանկացնել եւ ողջ հասարակությունը, այսպես միահամուռ ձևով դուրս եկավ եւ պայքարեց դրա դեմ, արդյունքում տեսանք նաեւ, որ կառավարությունը զիջումների գնաց։ Այս թանկացումների պարագայում մենք համենայն դեպս որևէ այսպես հասարակական ճնշում, հասարակական ընդվզում չենք տեսնում։ Այն որ սոցիալական բունտեր ընդհանրապես աշխարհում ընդունված պրակտիկա է, գիտեմ, բայց այն որ մեր երկրում սոցիալական ընդվզումները կամաց-կամաց տեղափոխվում են դեպի քաղաքական տիրույթ եւ շատ հաճախ հենց սա է պատճառը, որ մարում է, այստեղ եւս երկրորդ կարծիք լինել չի կարող։ Ավելին, որը սոցիալական բունտերի ամբողջ փիլիսոփայությանը տեղել եմ համամիտ, եղել են դեպքեր, երբ որ չեմ եղել համամիտ, ընտրված մոդելի հետ կապված։ Այսինքն ոչ թե բունտին եմ դեմ, սոցիալական բունտը, ընդվզումը, պայքարը, հանրային բողոքը շատ լավ բան է եւ ես միշտ կողմնակից եմ միշտ այնտեղ։ Բայց այլ հարցը թե ինչպես է սա կազմակերպվում եւ ինչ ձևաչափ է ընտրված երկխոսություն։ Այսինքն կան հստակ պատասխանատուներ, որոնք տիրապետում են երկխոսության, կարող են գնալ հստակ փաստարկներով, չեն գնալու խաբված դուրս գալ, որովհետեւ միշտ եմ ասել, մեր երկրում շատ դեպքերում ծիրողականությունը եւ ոչ պրոֆեսիոնալիզմը խնդրեմը խորացնում է։ Մենք ունեցել ենք ոչ պրոֆեսիոնալ կազմակերպված սոցիալական ընդվզման ալիքներ եւ որոշ դեպքերում եղել է, երբ որ պետությունը ուղղակի կանչել այն մարդկանց, ովքեր գլխում կանգնած են, ասել եկել են երկրորդեն կամ չեն գնացել, կամ գնացել են, ասելիք չեն ունեցել, որտեղ պատրաստ չեն, գրագիտության պակաս են ունեցել։ Այս պահին չեմ ուզում ասել, որ ընդվզման հետ կապված դժգոհություն չկա, որովհետեւ զուտ եթե նայենք բողոքի ձայնը, ապա սոցիալական ցանցերում օրակարգային է եւ շատ է քննարկվում։ Զանգվածային լրատվության միջոցներին մոնակ իմ մասով անձամբ կարող եմ ասել, որ օրինակ ամենաշատ վերջին ժամանակահատվածում մեկնաբանում եմ թերևս հենց նման խնդիրներ, այսինքն ինքնին հանրային վերահսկողների սա է, անհանգստացնում եւ իդեպ ուղղակի չեն խոսում, այս ամեն ինչը հրապարակվում է, այսինքն կա հասարակական դաշտի ինչ որ շերտի խնդիր։ Երկրորդ, եթե չեմ սխալվում, ելք Ուսուցությունը էլի ինդեմ թանկացումների երթ նախատեսում իրականացնել, բայց ես սոցցանցերից դուրս, այսինքն որ դուրս կա քաղաքական, գիտեք, նախաձեռնողներ են անհրաժեշտ նման միջոցառումներ եւ ըստ էության մի փոքր էլ, այսպես ասեմ ձեզ, ընկճված հասարակություն, հիաստապված հասարակություն, ավելին ասեմ, հարցումներ ցույց են տալիս, որ շատերը Հայաստանի հետ կապված ապագա այլևս չեն տեսնում, այսինքն այլևս այլ երկրում ապագա փողորոնող եւ այստեղ հույս չտեսնող քաղաքացիների թվի աճ ունենք, բայց էլ եմ ասում, չեմ ուզում ասել, որ քաղաքացին չի ընդվզում, որովհետեւ կան նախաձեռնություններ, կան տեսնենք ինչ կլինի, բայց այն որ գործադիրը առնվազն չի անում ինչ որ պետք է անի, այստեղ երկրորդ կարծիք չկա։ Ես ուզում եմ առնվազն իմասով քաղաքական գնահատական, ոչ թե խուսափում քաղաքական գնահատականներից, այլ ըստ էության սիրում եմ, որ ամեն մեկն աշխատում է եւ ատարում է իր աշխատանքը։ Իսկ կառավարության նման անհաղորդ անտարբեր վերաբերմունքը իրավիճակին որքանով կարող է արդարացված համարվել։
որևէ կերպ չի կարող, ել եմ գրքում շատ խնդիրներ կան, որոնք հենց գործադիր իշխանության ներքին խաղականներով են լուծվում։ Տեսեք, բերում եմ տիպիկ օրինակ։ Ապրիլն էր, եթե չեմ սխալվում, երբ թանկացավ բենզինը, հակամրցակցային մարմինը մոնիտորինգ արեց, փաստաթղթերի ուսումնասիրություն արեց եւ այլ հակամրցակցային մարմինից ես ուզելիք չունի, որովհետեւ մարդիկ անկեղծ ասում են ճիշտ են ասում։ Ասма գնացել է բիզնեսմենը բերել է թուղթ, համաձայն որի ինքը այս ապրանքը արդեն առնում է 280-ով, այն ժամանակ առնում էր 220-ով։ Բնականաբար 60 դրամ թանկ առնում, բնականաբար պետք է ավելի թանկ էլ վաճառի։ Մրցակցային մարմինը իրավունք չունի տնտեսվարողին ասի։ Ինչի է սկսել առնել 280-ով, եթե էլի նույն շուկայում 220-ով հնարավորությունը կա առնելու։ Իրավունք չունի մրցակցային մարմինը թուղթ նայող մարմինը։ Տեսնում է, թանկ առել, թանկ է ծախում, էժան առել, էժան է ծախում։ Սրա համար գործադիրը ունենում է բիզնեսի կարգավորման մեխանիզմներ, որն այսինքն ես ուզում եմ փաստենք, ես երբևէ չի եղել, որ լավին վատ ասեմ, վատին լավ ասեմ, միշտ օբյեկտիվ եմ փորձում լինել, առնվազն այնքան ինչքանով ես եմ անցալում։ Երբ որ վարչապետը հայտարարեց, որ ստեղծվում է բիզնես կլուբ, շատերը քննադատում էին, ասում էին, «Էս ինչ թազա բան է, հա, էս ով է տեսես էս բան», ես ասացի, «Չէ, էս բան մի ասեք, որտեղ դա ընդունված պրակտիկա, լավ բան է»։ Մի բան եթե լավ բան է, ես չեմ կարող ասեմ վատ բան է, բայց ինչի համար է բիզնես կլուբը։ Բիզնես կլուբը հենց նման դեպքերի համար է, որ երբ որ տեսնում ես բիզնեսը չարաշահումներ է անում միտեղ, դու թղթով որևէ բան չես կարող անել, եւ մյուս կլուբի անդամին ասում ես եղբայր, ոնց որ ստեղ լավ չեն խաղում, գնա բեր գինը կարգավորվի։ Համ բիզնեսի համար ուղղություն ես բացում, ներդրումն է լինում, համ էլ գինալում սոցիալական խնդիր ես լուծում։ Էլ եմ կրկնում, եթե պետությունը խնդիր ունի սոցիալական խնդիր լուծելու։ Հիմա իմ մոտ տպավորությունն է, որ գործադիրը սոցիալական խնդիր չի ուզում լուծի, գործադիրը լուծում է հարկահավաքի տարին դրական բալանսով փակելու եւ ստատիստիկ թվերը կարգավորելու խնդիր։ Իմ համար սա խնդրեմ։ Բերում եմ տիպիկ օրինակ, որպեսզի բոլորի համար ավելի պատկերավոր լինի, հա։ Մոլիբդենը մի տարի շատ կարտանենք, մի տարի քիչ կարտանենք, միջազգային շուկայում գրի փոփոխություն կարա մեր տնտեսական ցուցանիշների վրա ազդեցություն ունենա։ Կամ կարանք որոշենք վաղ անտառները կտրենք, սաղ արտահանենք, այդ տարի տնտեսությունը պիտի կտա հաջորդ տարին չի։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի, հա, թե որքանով այս թվերը կյանքի որակի հետ ուղիղ առնչության մեջ։ Երբ որ որևէ սոցիալական խնդիր դրած չի լուծելու, բնականաբար ունենք այն ինչ ունենք։ Իսկ այն որ սոցիալական որևէ խնդիր չի լուծվում, սա տեսանելի է բոլոր առումներով։ Իսկ նման պարագայում մեր քաղաքացիներին, շարքային սպառողներին ով պետք է պաշտպանի այս իրավիճակը։ Ես դրա համար եմ ասում, ես չեմ ուզում իմ պրոֆիլից դուրս գալ։ Այն ինչ որ ես ասացի։ Չէ, հենց սա ձեր պրոֆիլն է, ինչպես պետք է պաշտպանվեն նրանց իրավունքները, եթե կան խնդիրներ, որոնք պետք է քաղաքական պահանջներ ներկայացվեն։ Խնդիրներ կան, որոնք օրինակ մենք պետք է բարձրաձայնենք, վերլուծենք, մասնագիտական, փորձագիտական եզրակացություն տանք եւ դրանից հետո քաղաքական գնահատական պետք է ստանա։ Հիմա անկեղծ չեմ պատրաստվում, ոչ ես զբաղվել եմ երբևէ քաղաքականությամբ։ Կա ազգային ժողով, կան քաղաքական ուժեր, որտեղ ունեն երկխոսելու եւ ազգային ժողովի առջեւ պահանջներ ներկայացնելու հնարավորություն քաղաքական ուժերը եւ այս ուժերը պետք է անեն։